Կարակում ենք եթերը եւ պետք է բնության եմ մի քիչ ավելի մոտ գնանք, որովհետեւ առաջին անգամ ֆոտոխցիկը Զանգեզուրում ֆիքսել է ընձայրուցի ձագ։ Եվ ահա այդ թեմայի շուրջ խոսելու ենք մեր հյուրի հետ, Արսեն Գասպարյան է աղավարում բնության համաշխարհային հիմնադրամի հայաստանյան գրասենյակի ծրագրերի համակարգողը։ Ողջույն պարոն Գասպարյան, շնորհակալություն օրահանրային հեռուստաընկերությունից։ Ողջունում ենք եւ այ հետաքրքիր ինչով է այս նորությունը մեզ համար բացառիկ եւ եկեք ընդհանրապես ներկայացնենք ընձայրուցը, ինչ է իրենց ներկայացնում եւ ինչու ենք մենք ֆիքսում, որ այդ տեսախցիկը ձակ է տեսել։ Նախ նշեմ, որ սա շատ սիմվոլիկ է, որովհետև արդեն 15 տարի է, 15 տարին ենք արդեն նշում բնության համաշխարհային հիմնադրամի թե հիմնման Հայաստանում, թե ընձառոցի պահպանության ծրագրի, դա հիմնարար ծրագրերից մեկն է մեր։ Եվ ճիշտն ասած, մենք արդեն բավական երկար ժամանակ է գիտենք, որ ընձառոցը, մայր ընձառոցը Եվան պայմանականորեն անվանենք, հա, ձակուկներ են ունեցել, առնվազն 2 ձակ հաստատված է։ Եվ բայց գիտեք, որ մոր հետ է, չենք ուզում հրապարակել այդ տեղեկատվությունը, որտեղ մենք նույնպես վտանգված են, գիտենք։ Եվ այսպիսով մենք արդեն քիչ թե շատ համոզված ենք, որ նա իր ձակուկներին մեծացրել է, պատրաստել է արդեն իրենց կյանքին, հասուն կյանքին, եւ նրանք արդեն կարող են շրջել եւ իրենց կերը հայթայթել եւ իրենց բնականոն կյանքով ապրել։ Եվ դրանով է առանձնահատուկ, նախ առաջին հերթին սա ցուցիչ է, լավ աշխատանքի ցուցիչ է, որ 15 տարիների ընթացքում մենք կարողացել ենք հասել նրան, որ Կովկասում ստեղծվել է մի կորիզ, այսինքն էկ ընձառյուծը արդեն կարողացել եւ արյուն ձառույցներ կան, մենք ունենք շուրջ մինչեւ 7-ից 9 ընձառյուծ տարածքում Կովկասում, եւ այսպիսով կարող ենք ասել, որ ընձառյուծները բազմանում են մեր մոտ եւ արդյունքը արդեն տեսանելի է։ Դա շատ լավ լուր է, սա ոչ միայն ընձառյուծներին է վերաբերվում, դա նաեւ նշանակում է, որ այն պահպանական միջոցառումները, որ իրականացնում թե բնության համաշխարհային հիմնադրամի գործընկեր կազմակերպությունների հետ, բնապահպանության նախարարության, բնության հատուկ պահպանվող տարածքների հետ, մասնավորապես Խոսրովի արքելոզ, Միշիկ պահպանվող լանդշաֆտ, Զանգեզուր կենսոլորտային համալիր, որտեղ հենց գրանցվել են, մասնավորապես մենք շատ ենք արվում Արևիկ ազգային պարկի հետ համագործակցությունը, շատ կարևոր կենսային ապրելավայրեր են ընձառյուծի համար։ Հետաքրքիր է, եթե մարդու ֆակտորը կողք դնենք եւ համարենք, որ վտանգավոր չէ մարդը ընձառյուծի համար, թվում է թե այս տարածաշրջանում ընձառյուծին վտանգ սպառնող որևէ այլ կենդանի գոյություն չունի եւ նրանք կարող են զարգանալ բնական ճանապարհով եւ բնական ուտելով։ Իհարկե, սա ցուցիչ է, որ ընձառյուծը ապրում է եւ զարգանում է, բայց նշեմ, որ կան խնդիրներ։ Իհարկե, մարդկային գործոն նշեցիք, առաջին խնդիրներից է դա որսագողությունը, քանի որ սա շատ սիմվոլիկ կենդանատեսակ է եւ շատերը ցանկանում են ցավոք սրտի չգիտակցելով նրա կարևորությունը բնության մեջ եւ արժեքը։ Իսկ դույժ հատկապես ընձառյուծի որսի համար։ Այո, կա, նախատեսված է 3 միլիոն դրամ է դույժը։ Շատերը չհասկանալով կներեք միտքը, շարունակեք չհասկանալով ինչ են անում։ Չհասկանալ թվում է, թե պատիվդա կախված այդ ընձառյուծը ավելի գեղեցիկ է, բայց դա մեր արժեքներից է։ Ինչպես օրինակ, չգիտեմ, Գառնի Գեղարդը, նոր ավանքը, չէ՞, մենք չենք վնասում դրանց, չէ՞։ Բեզարյան այծերը։ Բեզարյան այծերը, հայկական մուֆլոնը, տոտեմային կենդանիները մեր ընձառյուծը, դա այնպիսի կենդանատեսակներ են, որոնք պետք է պահպանենք եւ մտածենք դրանց շուրջ որպես ազգային արժեք։ Ասել եմ, միակ կենդանին, որը վտանգ է ներկայացնում ընձառյուծի համար, դա մարդն է։ Հաշուր, ցավոք սրտի, դա մարդն է։ Եվ պետք է այստեղ նորից մեկ անգամ եւս նշենք, 3 միլիոն դրամ տուժ այն մարդուն, ով որ կհամարցակվի զենքը վերցնել եւ ընձառյուծ իսկ եթե սպանվել է բնության հատուկ պահպանվող տարածքի տարածքում, այդ տուժը հնգապատկվում է 15 միլիոն։ Բայց գումարը այստեղ գիտեք կարևոր չէ, եթե սպանվի կենդանին, արդեն էական չի, հա, մենք պետք է փորձենք ոչ միայն գումարով, այլ գիտակցության վրա աշխատել, եւ այսօր ես այս հնարավորությունը փորձեմ օգտագործել, ասեմ մարդկանց, ցույց տանք, որ սա մեր արժեքներից է, ոչ միայն պատմամշակութային արժեքներն են, այլ նաեւ բնության։ Ֆիքսեցինք, որ մարդ կենդանին վտանգավոր է ընձառյուծի համար, իսկ հակառակը կարող ենք ասել, բայց մինչ այժմ այդպեսի լուրջ միջադեպ է, քանի որ ընձառյուծը բավականին թաքնված, այսպես ասենք, կյանք է վարում եւ փորձում է մարդկը համեստ, այո, եւ փորձում է մարդկանց հետ կոնֆլիկտի չգնալ, բայց չմոռանանք, որ ոչ միայն որսագողությունն է խնդիրներից, նաեւ նրա ապրելավայրերի կորուստը։ Այսինքն, այն միջոցառումները, որ մենք ֆրագմենտացիա ենք ենթարկում նրա ապրելավայրերը,
դրանով նաև նվազեցնում ենք այն հավանականությունը, որ այդ տարածքներում ընձառյուծը կբնակվի։ Որտեղից է եկել գեղեցկուհի Եվան։ Գեղեցկուհի ընդհանրապես հիմնական ընձառյուծի պոպուլյացիան գտնվում է Իրանի Իսլամական Հանրապետությունում, այնտեղ բնակվում է 500-ից 800 ընձառյուծ։ Ընդհանրապես ընձառյուծը գրանցած է ոչ միայն Հայաստանի Հանրապետության կարմիր գրքում, այլ նաև բնության պահպանության միջազգային միության կարմիր գրքում և միջազգային նշանակություն ունի այս ենթատեսակը ընձառյուծի։ Եվ այնտեղից է հիմնականում գալիս թե Հայաստան, թե Նախիջևան այդ ընձառյուծները, պոպուլացիան, բայց ոչ միայն եկել են, այստեղ մնացել են, բնակվում են, տարածված են, արդեն մենք տարիներով հետազոտում ենք, մշտադիտարկում ենք իրականությունը, նշեմ, որ 2002 թվականի, երբ սկսվում էր այս ծրագիրը, գրեթե Հայաստանում դուրս տեղեկացություն չկար, գրեթե զրո արդյունք էր այսպես, տեղեկացված չենք, բայց մշտադիտարկման իրականացման միջոցով մենք կարողացանք հասնել արդյունքի, որը ոչ մի մշտեց, ստեղծելով բնության հատուկ պահպանող տարածքներ։ Այդ թվում օրինակ Արևիկ ազգային պարկը, որ ստեղծվել է հենց բնության համաշխարհային հիմնադրամի և բնապահպանության նախարարության համատեղ ջանքերով, դա շատ կարևոր է, որովհետև ապահովում է այն ապրելավայրը, որը ունի ընձառյուծ։ Որքանի պետք է ասնի թիվը, որ մենք մեր կարմիր գրքից հանենք ընձառյուծին։ Ինձ թվում է մենք չենք կարողանա ուղղակի հանել կարմիր գրքից։ Նախ նշեմ, որ յուրաքանչյուր ընձառյուծ որոշակի տարածք է զբաղեցնում։ Կարող է հասնել 20-ից 30 000 հեկտար, այսինքն որպեսզի պատկերացնենք, որ ամբողջ Խոսրովի պետական արգելոցն է այդքան տարածք։ Եվ դրա համար նա իր տարածքում արդեն 1-2 մի քանի միգուցե ընձառյուծ ունի։ 30 ընձառյուծը մեր պետության համար։ Մինչև 15-20 երևի թե այն մաքսիմումն է, այն լավագույն դեպքում, որ մենք կարող ենք ունենալ։ Բայց մենք գիտենք, քանի որ նա շատ սիմվոլիկ տեսակը միշտ հետաքրքրությունը կա այդ որսագողության տեսանկյունից, դժվար թե կարողանանք կարմիր գրքից հանել նրան։ Բայց ելեմ ասում, եթե մենք կարողանանք արժևորել դա և մեր ազգը կարողանա դա ընդունել որպես իրական արժեք, մենք կարողանանք հասնել, որ նվազեցնենք բավականին որսագողությունը և այն բացասական ազդեցությունները, որ ունենում են։ Վերջերս համացանցում շատ մի հետաքրքիր տեսանյութ է տարածվել այն մասին, թե ինչպես են Հոլանդիայում վերաբերում կենդանիներին, հա, հատուկ սարքում են ակվեդուկ կոչվող այդ կամուրջները, որ կենդանիները կարողանան մարյուղների վրա և անցնել և չվնասվել և այլն և այլն։ Ինչպես անենք, որ մեր մոտ էլ գիտակցությունը մարդկանց հասնի այդ մակարդակի։ Գիտեք, առաջին հերթին դա կրթությունն է։ Պետք է սկսել վաղ տարիքից, փորձը ցույց է տալու Հոլանդիայում, ոնց է դրական արդյունքի ասում, չի ենք հասել դրան, որտեղ կրթել են սերունդ, որը գիտակցում է այդ արժեքը, գիտակցում է ինչ է պետք պահպանել, օրինակ Եվրոպայում այդ հարուստ կենսաբազմազանությունը, որ մենք ունենք, նրանք այլևս չունեն։ Բավականին, քանի որ օգտագործել են ոչ ճիշտ և հիմա արդեն մտածում են ոնց այդ ամենը վերականգնել, մենք այդ ամենը ունենք հիմա։ Եվ եթե ճիշտ կարողանան գնահատել մեր կենսաբազմը, դա ոչ միայն 1-2 տեսակին, նշեմ, որ ընձառյուծի պահպանումը նա սննդային շղթայի գագաթն է։ Մենք պահպանում ենք նրա կերակրային բազան, որս տեսակները, դրանք են բեզոան այծը, հայկական մուֆլոնը, այծյամը, վայրի խոզը և այլը։ Եվ օրինակ կպատկերացնեք, որ ընձառյուծը որսում է նաև վայրենակերպ մացառան խոզք, ռուսերեն ասում դիկաբրաս։ Զարմանալի է, բայց ուզում եմ ասեմ, բնությունը այնպես է փոխկապակցված, որ պահպանելով մեկ տեսակ չենք պահպանում ենք, այլ պահպանում ենք ամբողջ մի էկոհամակարգ, որտեղ այդ կենդանի բնակվում է։ Դիկաբրազ ունենք, մենք շատ ունենք։ Այո, շատ չէ, նա նույնպես գրանցված է կարմիր գրքում, բայց ունենք։ Բայց չենք կարող ընձառյուծին ստիպել, որ չուտի են։ Չէ, բայց դա նորմալ process է, բնության մեջ նա պետք է ուտի, որ իհարկե։ Ընտանեկան ինչպիսի կարգ ու կանոն է գործում ընձառյուծների ընտանիքում։ Ընձառյուծների ընտանիքում նշեմ, որ տեսնում եք այդ մայր ընձառյուծը Եվան մեր մոտ կա և նաև ունենք արու ընձառյուծներ, որոնք այդ տարածքում բնակվում են, ամեն մեկ իր որոշակի տարածությունը ունի և իհարկե կա այսպես ասենք դոմինանտ ընձառյուծը, որը Եվայ հետ է և մենք կանխատեսում ենք, որ հենց նրա հետ միասին կյանք վարելով նա ունեցել է այս ձագուկներին։ Շնորհակալություն ձեզ, որ այս առավոտ մեզ հետ եք, եթե կարելի շնորհավոր ենք, այո՞։ Իհարկե, շնորհակալ մեզ բոլորիս, կարող է սա մեր բոլորի ամենօրյա ջանքերի և համատեղ աշխատանքի արդյունք է։ Եվ իհարկե մեծ հույս ունենանք, որ մեր հայրենակիցները այնուամենայնիվ այդ կենդանիներին պատից կախելու սովորույթից կհրաժարվեն օրերից մի օր, որովհետև չեմ կարծում, որ դա հաճելի երևույթ է, դնելով մի կողմ իհարկե մարդկային տեսանկյունը։ Շարունակում ենք եթերը։